Թուրքիայում հեղաշրջման փորձ կատարողների հետապնդումները շարունակվում են։ Ձերբակալվածների թիվն անցնում է 15,000-ից, այդ թվում 8,000-ը ոստիկան է, ավելի քան 7,500-ը դատական համակարգի աշխատակիցներ ու զինվորականներ։ Աշխատանքից հեռացվել են տասնյակ քաղաքապետեր։ 9,322 մարդու նկատմամբ դատական գործընթաց է սկսվել։ Ապստամբության կազմակերպման ու ֆինանսավորման համար թուրքական իշխանությունները մեղադրել են ընդդիմադիր կարոզիչ Ֆեթուլա Գյուլենին, որը բնակվում է Միացյալ Նահանգներում։ Գյուլենը հերքել է մեղադրանքները, բացատրելով, որ ինքը դեմ է զինված հեղաշրջմանը և չի ճանաչում դրա կազմակերպիչներին։ Անկարան Վաշինգտոնից պահանջել է ձերբակալել ու արտահանձնել ընդդիմադիր քարոշչին։ Չնայած Թուրքիայի նախագահը հայտարարում է, թե պետական հեղաշրջման փորձից հետո լիովին վերահսկում է իրադրությունը, Times Barbera-ը տեղեկացնում է, որ թուրքական ռազմածովային նավատորմի 14 նավ հրամանատարության հետ կապի մեջ չի մտնում։ Թերթը գրում է, որ հեղաշրջման փորձի սկզբում այդ նավերը եղել են ծովում, հետևաբար չի բացառվում, որ դրանց հրամանատարները մասնակցել են դավադրությանը։ Անհայտ է նաև ռազմածովային ուժերի հրամանատարի ճակատագիրը, ենթադրում են, որ նա կամ պատանդ է ապստամբների մոտ, կամ էլ նրանց կողմնակիցներից է։ Եվրամիությունն ու ՆԱՏՕ-ն հայտնել են, որ տեղեկություն չունեն թուրքական կուրատ ռազմանավերի ու ինքնաթիռների մասին։ Ապստամբության կողմնակիցներով մի քանի օտանավեր ու ուղղաթիռներ երկրի օտանավակայաններից թռել են անհայտ ուղղությամբ։ Հարեմուտքի մտավախությունը, որ Թուրքիայում մահապատիժը կվերականգնվի, կարող է իրականություն դառնալ։ Նախագահ Ռեջեփ Էրդողանը չի բացառել, որ ձերբակալված հազարավոր մարդիկ մահվան կդատապարտվեն։ Նա նշել է, որ մահապատիժը կվերականգնի, եթե խորհրդարանը հավանություն տա այդ օրինագծի։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը զգուշացրել է Էրդողանին, որ այդ որոշումը կփակի Թուրքիայի եվրամիության անդամակցելու հնարավորությունը։ Երեք Միացյալ Նահանգների պետքարտուղ Ջոն Քերին էր զգուշացրել էր ՆԱՏՕ-ի կազմից Թուրքիայի դուրս մնալու հավանականության մասին։ Մարիամ Մխիթարյան, Արաջին Ալիք։